Բավականին բարդ հարց է, որովհետև ով ասես, ինչ ասես, ասել է, դրանց միջից ինչ որ մի բան ընդգծել շատ բարդ է, դրա համար կփորձեմ ես ինքս որոշեմ իմ համար ճարտարապետությունը ինչ է։ Ես կարծում եմ, որ ճարտարապետությունը դա ապագան է, ու ճարտարապետությունը ապագան որոշողն է, ու շատ սերտորեն կապված է ամեն ինչի հետ, ինչ որ ապագա է։ Չգիտեմ, ես այտենց եմ պատկերացնում, մտածում եւ ուսանողներս են միշտ առաջի այդ, չգիտեմ, այդ միտքը, որ գալիս է, թե ինչ բան է ճարտարապետությունը, այդ հաստատ ապագան է, ինչի նկատի ունեմ։ Երբ որ նայում ես, թե մարդկության պատմության մեջ ինչ դեր է խաղացել ճարտարապետությունը, գալիս ես դրան, որ ճարտարապետը այդ այն մարդն է, հիմա այդ հարցը, թե ով է ճարտարապետը, դա ապագան ստեղծող մարդն է, դա ապագայում ապրող մարդն է, դա ապագայի մարդն է, այսինքն ճարտարապետը դա մեծ միսիա է իր վրա վերցնում, հա, մարդկությանը տանում է դեպի ապագան, եւ դա շատ կարեւոր է, որ յուրաքանչյուրս գիտակցենք այդ փաստը, որ մենք մի մարդ ենք, որը այսօր ինչ-որ մի բան ստեղծում է, բայց դա համ կանխորոշում է ապագան, համ էլ այդ ապագան բերում է, կարծես թե, եւ դրանից գալիս եմ նաեւ այն մտքին, որ ճարտարապետը դա նաեւ շատ պատասխանատու մարդ է, չափազանց մեծ պատասխանատվություն պիտի ունենաս, որպեսզի կարողանաս այդ ապագան դե պատկերացրու ինչքան պիտի քո վրա բեռ ես վերցնում ու պատասխանատվության զգացում ես ունենում, որ այդ դեկորացիաները, այսպես ասած, որ պիտի ստեղծես, հա, ապագայում, որ մարդը պիտի դրա մեջ ապրի, ու այդ դեկորացիան ոնց է որոշելու իր թե կենցաղը առօրյա, թե գործունեությունը, այդ միջավայրը, որտեղ ինքը ծնվելու է, կրթվելու է, աշխատելու է, ի վերջո, չգիտեմ, շատ պատասխանատու է։ Բացի դա, ճարտարապետը էգոիստ է, շատ էգոիստ է, նա շատ էգոիստ մարդ է, պուճուր երեխա է, նույնիսկ սենց կասեմ, որ ոտքերը խփում է գետնից, չէ, ես ուզում եմ, որ սենց լինի, ու եւս էլի նորից անդրադարձ դեպի պատասխանատվությունը, ինչքան պիտի մենք մեր վրա աշխատենք, ինչքան պիտի հասկանանք, թե այդ էգոիզմին ոնց պիտի իրապետենք, ինչ-որտեղ զսպենք, բայց մեկ է, всё равно, մենք ինչ-որ անում ենք էգոիզմից դրդված, այնուամենայնիվ եւ ստիպում ենք այդ մարդուն, այդ նույնիսկ եմ ասում այդ դեկորացիայի մեջ, որ պիտի ապրի, այդ դեկորացիան մեր մտքի արգասիքն է եւ պիտի կարողանանք, երևի, չգիտեմ, ինչ-որ սուպեր մարդ լինենք, որ կարողանանք այդ ամեն ինչին օբյեկտիվ նայենք, երևի թե։ Չէ, ապագան շատ կարևոր է։ Ճարտարապետությունը ապագան է որոշում։ Ճարտարապետը դա ապագայի մարդն է, ճարտարապետը դա ամենապատասխանատու մարդն է, ճարտարապետը դա էգոիստ է, այնուամենայնիվ, չորրորդը ճարտարապետը շատ բան իմացա, սուպեր ինտելիգենտ մարդ պիտի լինի, դաստիարակված, կրթված, շատ, եւ մնաց հինգերորդը, հա, չգիտեմ, հետ էլ թողնեմ, այդպես անելուկ թող մնա։